կարծում եմ ճանաչեց, բայց Տիկին Քննիչը ասեց, որ զուգադիպություն է։ Որ հենց այս փուլում է այդ ամեն ինչը տեղի ունենում։ Անակնկալ էր զանգեց տեսավ հոպ Ռոբեր Մխիթարյանը։ Դե ես կարծում եմ, որ այն արտխային դեմք իր ձեռքը ընկել։ Գործի հետ կապված ամեն ինչ ասես պարոն Գալստյանը, այս բանին ավելացնելու էլ բան չկա, կեղծ ասած, որովհետև Ցուրտ յուրացրեց բնա։ Ոչ, ուղղակի շատ շոկ էր սենյակում, կարծում եմ պետք է կոնդիցիոների հարց լուծել, որովհետև մարդիկ անմարդկային պայմաններում են աշխատում այստեղ։ Պարոն Մխիթարյան, այս թեմայից դուրս, անդրադառնանք Քարոզարշավին, միջև այս պահին ինչպես է ընթացել։ Մեզ ասում են, որ հնդիկների ջավախից են բերում, որպեսզի գրանց են։ Ջավախից հնդիկներ են բերում։ Ջավախից հայերի են բերում, որպեսզի գրանց են Գյումրիում քվե ապահովում են Սարգիս Մինասյանի օգտին։ Այսպիսի տեղեկություններ ձեզ հասել են։ Դե բազմաթիվ օդում կախված լուրեր կան, ուղղակի այդ ամեն ինչը պետք է անեին 1 տարի կամ կես տարի առաջ, որպեսզի այդ մարդիկ կարողանային մասնակցել ընտրություններին, բայց օդում կախված լուրերը լսելով հանդերձ մենք շարժվելու ենք առաջ, գնալու ենք առաջ, այսպես ասած, տեսնում եք, հետաքրքիր է անցնում Քարոզարշավը, Մարտուն Գրիգորյանի խորհուրդ եմ տալիս զգուշ լինի, որովհետև կարծում եմ մյուսը Մարտուն Գրիգորյանը կհիշեն, որ 11 տարեկան վաղ հեծանիվով, օրինակ, չգիտեմ, ինչ-որ մի հատ բան, կարմիր լույսի տակից անցել է ու կգտնվի մարդ, որը կասի, որ այդ իր կարմիր լույսից հեծանիվով 11 տարեկան անցած ժամանակահատվածում ինքը վախեցել է ահավոր։ Պարոն Մխիթարյան, դուք գյումրեցիներին ինչ եք խոսում, օրինակ Սարիկ Մինասյանը չասեմ մեր Սարիկը, իրեն Սարիկը, գրած է մեր Սարիկը։ Սարիկ Մինասյանը։ Քնչականի, արդեն քնչականի Սարիկը։ Սարիկ Մինասյանը օրինակ ասֆալտ է անում, ինձ ասացին, որ ինչ-որ բակեր այցելում, տենց ցերկով արագ շիբին են լցնում, որ հարթեցնեն, որ տեսնի, որ այսինքն այն նախկինների մեթոդները, ոչ մեկ որ գալիս են ասում մենք կասֆալտապալտենք ձեր բակը, տենց ասֆալտ ամ, օրինակ դուք ինչ եք խոսում գյումրեցին, ասֆալտ կանեք կամ չգիտեմ, օրինակ խողովակաշարը։ Սկսենք նրանից, որ նախկինների մեթոդին գուցե Սարիկ Մինասյանը շատ լավ տիրապետում է, որովհետև ասում են, որ 2017 թվականին Հանրապետական կուսակցության անդամ է դառել, ըստ այդմ ինքը նախկինների բոլոր մեթոդներին սկսած ասֆալտից վերջացրած ոտով շիբին դսնելուն պետք է որ տիրապետի, իսկ մնացած առումով ցանկացած համայնքապետի գործը իր քաղաքին համայնքի բյուջեով եւ կառավարության կողմից տրամադրված դոտացիաներով տեր լինելն է։ Այսինքն դա մեծ լավություն ներկայացնել իհարկե պետք չի, դա բուն պարտականությունն է քաղաքապետի, հատկապես բուն պարտականությունն է կոմունալի պետի, կոմունալ բաժնի պետին է։ Հիմա եթե քաղաքապետը զբաղվում է կոմունալ բաժնի պետի գործերով, ուրեմն կամ ինքը ճիշտ տեղում չի, կամ կոմունալ բաժնի պետը։ Իսկ սա քաղաքային ընտրությունն են ավելի շատ դες համար, թե քաղաքական ընտրություն։ Դե ամեն ինչ խոսում է նրա մասին, որ սա այլևս քաղաքական ընտրություններ են ու չի կարող քաղաքական ընտրություններ չլինել, որովհետև եթե քաղաքական ընտրություններ չլիներ, գերագույն գլխավոր ղժ չեր գա Գյումրի լաչառություն չեր անի, հիմա էլ չեր զանգի ասի մի բան գտեք թալանից, դե տեսնում եք էլ։ Իսկ հնարավոր է անկախ արդյունքներից օրինակ կհաղթի ընդդիմադիր որևէ տեխնացու թե չի հաղթի Գյումրից նորից ինչ-որ քայլարշավ սկսվի ոդկով գան Հայաստան, մեկնարկը նորից ոդկով գան Հայաստան, դեռ չեն ազդեցել։ Ես ուզում եմ մեր հայրենակիցներին ասեմ, որ Երևանի շուրջ մի հատ էլ պետություն կա, անունը Հայաստան է, էլի։ Կան Երևան։ Երևան ով կգա արդյոք, թե չի գա, այդ բացարձակապես այս պահին էական հարցեր չեմ ոչ իմ, վստահ եմ ոչ մյուս տեխնացուների համար, մենք այս պահին մասնակցելու ենք Քարոզարշավի, այնքանով ինչքանով որ մեզ թույլ տվեցին մասնակցելու, այսօր օրինակ իմ Քարոզարշավը ամբողջապես տապալվել է, կգնամ վաղվանից կփորձենք վերականգնել տեմպո ռիթմը, այո, տեմպո ռիթմը վերականգնելու ենք, ես ախր այս ամեն ինչը այնքան զավեշտ է, մարդկանց մտածել, որ դու ինչ որ մի կերպ վախեցնելու ես, կամ կաշկանդելու ես, կամ իդեպ են 4.5 կիլոմետրը գտնվեց այս ընթացքում, չէ՞։ Ասացին հանձնել են։ Հանձնել են։ Էս է, վաղվանից մեր քարոզարշավը շարունակվելու է, թիմակիցներիս շնորհակալություն, մի անհանգստացեք, ամեն ինչ նորմալ է,
մի քիչ հետո վերադառնալու ենք Գյումրի։ Մի բան էլ պարոն Մխիթյան, էլի քաղաքական մի քիչ հարցեր անդրադառնան Գյումրու։ Այնտեղ ինչ-որ դաշինքներ են, Եվրադաշինք կա մասնակցում դե Բարսեղյան, Լևոն, Բաբա մի խոսքով իրանք են։ Այ դուք իրենց հետ համագործակցություն երբևէ կամ կոալիցիա պատասխան եք իրանք են այդ թուն դնդիմադիր են օրինակ Նիկոլ Փաշինյանի քննադատում ասում են չի հանձնեցիր երկիրը բան տես պիտի հանձներ Ամերիկային Ռուսաստանին ես հանձնում տես բան են ասում։ Օրինակ դուք իրենց Տեսեք, մենք մասնակցում ենք ընտրաշավին հաղթելու տրամադրվածությամբ։ Մենք ու բոլորն են վստահաբար մասնակցում հաղթելու տրամադրվածությամբ։ Մենք մինչև մարտի 30-ը ոչ մեկի հետ, ոչ մի տեսակի պայմանավորվածություն ոչ ունեցել ենք, ոչ ունենալու ենք։ Մարտի 30-ի լույս 31-ի գիշերը արդյունքների նախնական ամփոփումից հետո մենք արդեն կորոշենք մեր քայլերի հետագա ընթացքը։ Մինչև դա մենք մասնակցում ենք ընտրաշավին ու քարոզարշավին հաղթելու միտումով։ Բայց կարծեմ դուք չեք Ես չեմ բացառել այն հոլովակի մեջ, որտեղ ես հայտարարել եմ, որ առաջադրվելու եմ որպես քաղաքապետի թեկնածու, հստակ ասել եմ, որ դրական արդյունք եմ համարելու նաև այն, եթե իշխող ուժը տապալվի Գյումրիում, ու եթե դրա համար պետք լինի սցենար 2 եւ սցենար 3, մենք պատրաստ ենք համագործակցել այն ուժերի հետ, ովքեր հստակ հայտարարում են, որ ոչ մի դեպքում չեն միանալու քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Օրինակ եթե այն մարդ տեխնացուն, որ ֆայտոնով տենց անցնում էր սնձակը դրած, այդ տղան Թումանյան Արտյոմ, ինքը օրինակ որ հիշեցիք իրեն դերասան եղել բան, ես իրեն լավ ճանաչում, ես ճանաչում։ Ինքը որ օրինակ հայտարարել որ ԿՊ-ին ոնց որ լավը չի Նիկոլ Փաշինյանը։ Հայտարարելը քիչ է, պարոն Մակարյան, հայտարարելը քիչ է, նախ պետք է շեմը հաղթահարել։ Բոլոր նրանք, ովքեր շեմը կհաղթահարեն եւ կհայտարարեն, որ ոչ մի դեպքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ չեն միանա, կլինեն իրենց խոսքի մեջ վստահելի, մի քիչ պիտի նայենք, թե այդ մարդիկ այս վերջի 7 տարիները նաև ինչով են զբաղվել, էլի, որովհետև չի ԿՊ-ի քարոզով զբաղվել։ Դե հիմա տեսեք 7 տարի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ջատագով լինելով վերջի մի 2-3 ամիսը կտրուկ կարծիքը փոխելու դառնալ։ Դե հիմա եթե փոշմանելուն նայենք, մարդ կար ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ, հետո ասես փոշմանել եմ։ Դե իրենց բնորոշ է փոշմանել, էլի։ Իդեպ փոշմանել ասեք հիշեցի, ձեր հետ կապացել են ձեզ քննադատական իմաստով տարածում են մի տեսանյութ, որտեղ հարցազրույցի ժամանակ դուք ասում եք, որ դուք չեք մտնելու քաղաքականություն, չեք դառնա Գյումրու քաղաքապետի ընտրությունների բառաց հիմա չեմ հիշում, որ գտնեի տեսանյութը լավ կներես պահին։ Ոնց եղավ որ փոշմանեցիք եւ որոշեցիք առաջադրվել ընտրությունները։ Բոլոր դրական ու բացասական կողմերը հաշվի առնելով, տվյալ ժամանակահատվածում հստակ գիտակցելով, թե Հայաստանի Հանրապետությունը ինչ կարևոր շրջափուլի մեջ է հայտնվելու, ինչ օրհասական գործընթացներ են մեր երկրում տեղի ունենալու, ես որոշել եմ իմ անմիջական մասնակցությունը ունենամ Գյումրի համայնքի արտահերթ ընտրություններին, որպեսզի իմ լուման ունենամ այն գործընթացի մեջ, որը իրենից ենթադրում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ուժի չընտրվելը որպես Գյումրի համայնքի կառավարման օղակ։ Բայց այն շրջանում, երբ որ դուք հայտարարում եք, որ գրեթե բացառում եք 100%, որ դուք չեք առաջադրվելու, չեք մասնակցելու, դրանք կեղծ լուրեր են, ձեզ զորով ներկայացնում են։ Դա տեղի է ունեցել դեկտեմբեր ամսին, նորից եմ կրկնում ու վերջին անգամ պարոն Մակարյան 4 անգամ սրա մասին խոսել եմ։ Ես վերադառնալիս եմ եղել Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ֆրանկֆուրտի օդանավակայանում, ինձ զանգահարել են ու ասել են Գյումրու համայնքապետի ընտրություններին մասնակցելու եք։ Այդ ժամանակ էլ ինֆորմացիան այնպեսին էր, որ դա տեղի ունենալու դեկտեմբերի վերջ։ Դեկտեմբերի 2-ին, եթե քեզ հարցնում են մասնակցելու եք թե ոչ, տրամաբանական է, որ չգիտեմ ես եթերներին ասում եմ ամեն օր դուք օրինակ 3 առաջ օրը գիտեք, որ այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ինքը պատրաստ է իր ստորագրությունը դնելու խաղաղության պայմանագրի արդեն բանակցած համաձայնեցված փաստաթղթի տակ։ Հա, որտեվ 4 անգամ արդեն հայտարարել է, դե եթե 2 անգամ հայտարարել է, հաջորդ 2-ն էլ կարելի է։ Դե չէ, դե հիմա համաձայնեցված փաստաթղթի մասին առաջի անգամ է հայտարարել։ Համաձայնեցված։ Բայց միակողմանի։ Դե հիմա ես չգիտեմ, ինքը կարող է իր ստորագրությունը թղթի տակ դնի, ուղարկի կամ այնտեղ կստորագրեն կամ չէ։ Լավ, մտքեն չգիտեմ, այսօր հասցրել եք նայել կառավարության նիստը, չէ՞,
բայց այսպեսի մի հայտարարություն ասել, այսինքն կառավարության այս ճյուղեկցող հարցերի շարքում ընդունվել է որոշում, ըստ որի մարտի 21-ից 31-ը Թուրքիայի հետ սահմանի մարգարանցակետը դարձնում է գործող, որպեսզի այդ երկրի տարածքով հումանիտար բեռներ ուղարկվեն Սիրիա։ Ինչ կասեք։ Ինձ թվում է այն 4.5 կիլոմետրներ են ուղարկում Սիրիա։ Դրա համար էլ չկա։ Թուրքիայի սահմանը դրա համար են բացել, 4.5 կիլոմետր ուղարկում են Սիրիա։ Մի բան էլ այսօր Գյումրիի հետ մի քիչ կապ ունի, էլի, որ դուք դառնա քաղաքապետ հետաքրքրորնակ կարող եք գնահատական տալ Գյումրիի հետ կապված նախկին պաշտոնյաների արարքներին, օրինակ Քոչարյան Անդոյին, իր մասով մամուլում տարբեր հրապարակումներ կան, որ երկրաշարժի ժամանակ ինքը թալանել է Գյումրիին, չգիտեմ, կերել է այդ երկրաշարժի փողերը բան։ Գյումրիում առասարակ ոնց են վերաբերում։ Ինչի իրեն հիշեցի, որտեղ ակտուալ էր, այսօր մեր գործընկերներից մեկին հերթական անգամ վիրավորել էր Քոչարյան Անդոն։ Հիշում եք իրար։ Իհարկե, հիշում եմ 94-ից 96 թվականներին Գյումրիում է եղել տվյալ անձնավորությունը, ես այդ ժամանակ պատանի էի ու ես հիշում եմ, որ Գյումրիում իրեն անվանում էին Հրեշ Անդո։ Հիմա Հրեշ Անդոն կարող է ցանկացածին վիրավորել։ Հարգելի գյումրեցիներ, եթե դուք ընտրում եք Սարիկ Մինասյանին, իմացեք, որ ընտրում եք նաև Հրեշ Անդոյին, որը քաղաքացիական պայմանագիր կուսակցության կարկառուն ներկայացուցիչներից է, որը ամեն քայլափոխի պատրաստ է բոլորին վիրավորել։ Իսկ դուք որպես քաղաքապետ որ դառնաք, էլի, ինչ որ լիազորություն կունենաք այդ նախ անցյալին գնահատականներ տալու անցյալի որոշ դրված քաղաքապետի լիազորություններից բխող ամբողջ գործիքակազմը ես օգտագործելու եմ, թե այդ գործիքակազմը իրենից ինչ է ենթադրելու նախկին գործերի հետ կապված, հա, օրինակ չգիտեմ, լուծարված գործարանների եւ այլն, հա, դա մինչեւ այդ տեղը չհասնեմ չեմ կարող ասել։ Մի բան էլ այդ տնակների հետ կապված, ես Սարիկ Մինասյանի հետ մի անգամ առաջ մնացա շրջելու Գյումրիում, ինքը տնակներով շրջում էր, տեսնում էր, հետո այդ նույն տնակները նաեւ մյուս տեխնացուները մտան, բոլորը ճանաչում են ոնց որ այդ տնակի բնակիչներին։ Հիմա դուք այդ տնակների հետ կապված ինչ-որ լուծում ունեք արդեն, որ այդ մարդկանց ռեալ խոսանակ, որ եթե ես ընտրվեցի, այսքան ժամկետում ես հայտարարել եմ, որ եթե մենք մեր ուժը, մեր քաղաքական ուժը ստանձնում է Գյումրի քաղաքի կառավարումը, իսկ փաստացի ծառայությունը սեփական ժողովրդին, մենք մինչև երկրաշարժի 40-րդ տարելիցը, այսինքն 3 տարվա ընթացքում չի մնալու գեթ մեկ ընտանիք, որը ապրելու է տնակում։ Ունեք այդ ռեսուրսը պատկերացումը թե ոնց է կազմել։ Ամբողջ պատկերացումը ունեք, հասկանում եմ, որտեղից է պետք բերել, դա ոչ միայն քաղաքային բյուջեի ռեսուրսն է լինելու, դա ոչ միայն կառավարությունից վերցրած ռեսուրսն է լինելու, եթե նույնիսկ պաշտոնապես հայտարարում եմ, եթե նույնիսկ կառավարությունը գումար չհատկացնի այդ հարցը լուծելու, 3 տարվա ընթացքում ես կգտնեմ այդ գումարը։ Պաշտոնապես հայտարարում եմ։ Հիմա թող ինչ ուզում են ասեմ, ֆանտասմագորիկ, ավելին ասեմ։ Եթե կառավարությունը Հայատ պրոջեկտի բյուջետը կտրեք։ Ինչի Հայատ պրոջեկտի։ Ես մեր Սփյուռքի ցավը տանեմ։ Սփյուռքը այսօր լքված է, Սփյուռքը այսօր միայնակ է, Սփյուռքը այսօր չի օգտակար լինի իր երկրին, իր հայրաքաղաքին։ Ես կգնամ, դե այստեղից պարզ է որ չեն ուզում։ Ես կգնամ մեր Սփյուռքի հայրենակիցներին կխնդրեմ, կհամոզեմ, կբացատրեմ, մենք միասին կգտնենք նոր առաքելություն, որով Սփյուռքը կարթնանա, կոգևորվի եւ այդ գումարները բոլորս միասին կհայտայտենք։ Պաշտոնապես հայտարարում։ Մի բան էլ կառավարությունը ասացիք, հիշեցի, որ դեռ կառավարությունն է։ Եթե դուք ընտրվեք քաղաքապետես կառավարության հետ ո՞նց եք աշխատել, օրինակ Նիկոլ Փաշինյանը, որ հրավիրը օրինակ խորհրդակցություն։ Դե ինչ որ մի կերպ պետք է դիմանան ինձ։ Իսկ դուք իրենց Իմ համար մեկ է իրենց լինել կամ չլինել։ Ես 7 տարի է այս երկրում աշխատում եմ, ստեղծագործում եմ, բիզնես ունեմ, այդ բիզնեսով գումար եմ վաստակում, փորձում եմ մարդկանց օգտակար լինել, իմ համար իրենց լինել չլինելը միևնույն է։ Հայաստանի Հանրապետության համար իրենց լինել չլինելը միևնույն է, որովհետև եղած չեղած մի հաշիվ է։ Ալիևը ինչ ուզում անում է պետությունում ու ասել, որ ինչ որ մի ձև այդ մարդիկ ինձ կաշկանդելու են, նվազագույնը ինքը գա օրինակ մանկապարտեզի լենտ կտրելու բան դուք այդտեղ լինելու եք։ Ոչ, իհարկե, կներեք մանկապարտեզի
բացման, նույնիսկ նախարարը չպետք է գա մանկապարտեզի բացման։ Եթե վարչապետը գալու է մանկապարտեզի բացման, ես կխնդրեմ մեր թաղում մի հատ շուշաբանդ առաջ տան, թող դա տեղել։ Բարի խմբերին բերեն այդ շուշաբանդի դիմաց բարին, ինքն է գա այդ լենտը կտրի, յանի լուրջ գործ են արել։ Պարոն Մխիթարյան, նաև մտավախություն չկա, որ ընդդիմադիր տեխնացուների ցանկացած տեխնացուի հաղթանակի դեպքում կարող է կրկնվել այն սցենարը, որը տեղի ունեցավ Վանաձորում։ Ես ոչ մի բան չեմ բացառում, բայց պնդում եմ, որ ընդդիմադիր ոչ մի տեխնացուի դա չի կարող կաշկանդել։ Դրա համար Մարտունին ասում եմ, թող զգուշ լինի, հեծանիվով մի բան արած չլինի 11 տարեկան վախտը հիմա հիշել։